Սիրելիներ, մեր Տեր ու Փրկիչ Աստծո Հիսուս Քրիստոսի խաղաղություն թող լինի ձեզ բոլորիդ հետ, որ սիրեցիք մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի մեր Աստծո հայտնվելը, փառք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին։ Կուզենամ ձեզ հետ բաժնեկից լինել Աստծո խոսքից, ճշմարտության խոսքից, ինչպես Տերն է մեր ասում եւ կճանաչես ճշմարտություն եւ ճշմարտություն ձեզ ազատ կանի։ Սրտիս մեջ կա խոսելու այն խոսքից, որ ինչ նշանակում օտար կրակ։ Ոնց այսօր մեր կյանքում տարբերենք ճշմարիտ Աստծո կրակը եւ օտար կրակը։ Երկու տարբերություն, որին ես սովորել եմ ու կուզենամ ձեզ հետ էլ նաեւ բաժնեկից լինել։ Թող Տեր Հիսուս Քրիստոսը օրհնի ձեզ, որ մեր կյանքում մենք սա շատ կարեւոր է, ինձ համար շատ մեծ օրհնություն է ու կուզենամ նաեւ դուք էլ օրհնվեք այս ճշմարտության խոսքերով եւ դուք էլ սովորեք հակառակվել այն ամենին, ինչը որ օտար կրակ է, ինչը որ Աստծո առաջ հաճելի չի, եւ ընդունեք այն, ինչը որ ճանաչեք ճշմարիտ Տիրոջ իրապես ճշմարիտ կրակը, իրապես այդ կրակը, որ դուք ունենաք ձեր սրտի մեջ, օրհնյալ լինի մեր Տիրոջ անունը։ Համար առաջի բանը, որ մենք ընդհանրապես Աստվածաշնչի մեջ օտար կրակ հասկացողություն, որ մենք գիտենք դրա մասին, որտեղ է գրված, դա գրված է Ղևտացիների գրքի 10-րդ գլխում։ 1-3 խոսքերը, որ դուք կարդաք, կտեսնեք, որ այնտեղ Ահարոն քահանայի որդիները, Աբիուդը, ուզում եք կարդամ, թող Տեր օրհնի ձեզ, եւ Ահարոնի որդիքը Նադաբն ու Աբիուդը, ամեն մեկը իր բուրավառն առավ եւ նրա մեջ կրակ դրին եւ վրեն խունկ դրին եւ Եհովայի առաջին օտար կրակ մատուցրին, որ ինքը չէր պատվիրել նրանց։ Եվ Եհովայի առաջից կրակը ելավ եւ սպանեց նրանց եւ նրանք մեռան Եհովայի առաջին եւ Մովսեսն ասեց Ահարոնին. Սա այն է, արդեն դալշե այդտեղ Մովսես արդեն Ահարոնի հետ է խոսում, միտքը, որտեղից որ եկել է օտար կրակ հասկացողություն, որ Տերը չէր պատվիրել, որ իրենք այս ձևով Տիրոջը երկրպագություն անեն ու օտար կրակի վրա խնկարկություն անեն, օտար կրակ դնեն։ Հիմա, բայց նույն 10-րդ գլխի մեջ Ղևտացիների, որ դուք կարդաք 8, 9, 10 համարները, մինչև 11 համարները 8-ից, դուք կտեսնեք, որ Աստված մի պատվեր է տալի Մովսեսի միջոցով, ասելով, որ հանկարծ իմ առաջ, որ դուք կանգնեք, հանկարծ չփորձեք խմած գինի, օղի խմած կանգնեք իմ առաջին, որպեսզի ստեղ ասում է ինչի համար, բայց որ սուրբը եւ անսուրբի մեջտեղը տարբերություն ունեք, անմաքուրը եւ մաքուրի մեջտեղը տարբերելու համար եւ Իսրայելի որդիներին այն բոլոր կանոնները սովորեցնելու համար։ Այսինքն սա իհարկե իմ կարծիքն է, որ նաեւ ալկոհոլը խմիչքի ազդեցության տակ, սա խոսվում է առաջինը Աստծո առաջ կանգնող քահանաների, ծառայողների մասին, ովքեր կանգնում են կենդանի Աստծո առաջ, որ այս տեսքով հարբած կամ գինի խմած չկանգնեն, միշտ սթափ լինեն կենդանի Աստծո առաջ կանգնելու։ Սա ինձ թվում է ոչ թե միայն քահանաներին, այլ մեզ բոլորիս է վերաբերվում սա։ Մեզ բոլորիս, ովքեր ընտրել են հավատալու եւ հետևելու մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին, որ միշտ սթափ լինենք, արթուն լինենք եւ հետևենք Տիրոջ ճշմարտության խոսքերին։ Նույն եթե ուղղակի ասում եմ ինչի համար եմ ասում, որ սա օտար կրակ, ես այտենց եմ մտածում, սա իմ կարծիքն եմ ասում, որ օտար կրակը այս խմիչքով միգուցե երկու տղաները Նադաբն ու Աբիուդը հարբած էին, խմած էին, որ իրանք վերցին ու փորձին, դա օտար կրակ էր համարվում։ Ինչից ելնելով եմ դա ասում, եթե դուք ուշադրությամբ կարդաք Մատթեոս ավետարանի 24-րդ գլուխը, ուզում եք ես կարդամ ու դուք լսեք, այդտեղ մի կարևոր ճշմարտություն է Տերն ասում 24-րդ գլուխ Մատթեոսի ավետարան 24-րդ գլուխ մի 48 խոսքից եմ կարդում, բայց եթե այն չար ծառան իր սրտում ասի իմ Տերը գալուց ուշանում է եւ սկսե իր ծառայակիցներին ծեծել եւ արբեցողների հետ ուտել եւ խմել, այն ժամանակ այն ծառայի տերը մի օր կգա, որ նա չէր սպասում եւ մի ժամ, որ նա չգիտեր եւ նրա միջիցը կկտրե եւ նրա բաժինը կեղծավորների հետ կդնե, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտոց։
Հիմա միտքը այդ հարբեցողության միտքը ինչից ելնելով եմ ես ասում սա իմ կարծիքն եմ ասում որ այդ պատվերը Տերը տալիս է Ահարոնին եւ նրա որդիներին ու ասում է սա հավիտենական ուխտ լինի ձեզ հետ հիմա նույն բանը Տերը նույն օգտագործումը որ այդ չար ծառան ովքեր կանգված են սա նոր կտականից որ իհարկե սա կարելի է մի քանի խորհուրդներով տեսնել սա արբեցողը ինչ է նշանակում որտեվ սա հոգեվորել կարող են մարդիկ Բաբելոնի պոռնիկի ձեռի բաժակից էլ խմեն այդ ուսմունքներով արբած լինեն այդ տեսակ վարդապետություններով, այսինքն Բաբելոնի իմեյվիդու, բայց նաև անմիջական կապ ունի արբեցողների հետ կապված, որտեվ այտենց իրավիճակներ շատ են եղել, շատ տենց դեպքեր են գրանցվել հոգևոր դաշտում, որ մարդիկ ոչ սթափ մտքով, ոչ սթափ ազդեցությամբ դուրս են եկել ժողովրդի առաջ, որ խոսք խոսեն կամ փող հանցեն։ Սա թող Տերը օրհնի մեզ, թող Տիրոջ երկյուղը լինի մեզանից ամեն մեկի հետ, սիրենք Հիսուսին եւ հեռու մնանք ամեն տեսակի չարից եւ թույլ չտանք, որ մեզ փորձեն այս տեսակ բաներով։ Բայց սա ընդհանուր ասին, որ մենք բոլորս հասկանանք ու բռնենք ինչ նշանակում կամ որտեղից է եկել օտար կրակ ասված խոսքը։ Հիմա ուզում եմ կարդամ նաև ճշմարիտ կրակ հասկացողությունը, որտից որ մենք գիտենք դրա մասին ու լսել ենք Ելից գիրք, 3-րդ գլուխ, երբ որ Աստված Քորեբ եւ Մովսեսը երբ որ եկավ Աստծո Քորեբ սարը, Ելից գլխի 3-րդ գլխի 2 խոսքերից եմ կարդում, 2-րդ խոսքերից։ Եվ Տիրոջ հրեշտակը կրակի բոցով երևաց նրան մորենու միջից։ Եվ նա տեսավ, որ ահա մորենին կրակով վառվում է, բայց մորենին չէր սպառվում։ Ինչը գրավեց Մովսեսին եւ ինչը ձգեց Մովսեսին, ոչ թե ուղակին Տիրանով կրակը, այլ այն փաստը, որ այդ կրակը վառվում էր, բայց չէր սպառվում, չէր այրվում, չէր մոխրանում։ Ամենագլխավոր միտքը, որ ուզում եմ ասեմ, ոչ թե ուղակին Տիրանով, ուղակի կրակը գրավեց Մովսեսին։ Ոչ թե միայն կրակը գրավեց Մովսեսին, այլ հենց ինքը միտքը այդ կրակի, որ ինքը վառվում էր, բայց չէր սպառվում, չէր մոխրանում, չէր այրվում։ Ու ես ասում եմ, Տեր, ես քեզ սիրում եմ։ Ես ոնց հասկանամ իմ ամենօրվա շփումը մարդկանց հետ։ Միգուցե բարեկամներիս, հարազատներիս հեռախոսն էլ քեզ համար կարա լինի օտար կրակ։ Այն ինչի հետ որ դու կամ ում հետ կամ ինչի հետ որ դու առօրյայում առնչվում ես ու դա քեզ մարում է, հանգցնում է, մոխրացնում է, դա օտար կրակ է, դա Աստծո կրակը չի։ Կապ չունի մարդկանց հետ հարաբերություն կլինի, հեռախոսիդ հետ կանցկացնես, հարազատ բարեկամներիդ հետ ժամերով խոսես կապ չունի։ Եթե քո զրույցը, քո առօրյան, այն ինչի հետ որ դու, այն ում հետ որ դու առնչվում ես ամեն օր, քեզ հանգցնում է, մոխրացնում է քո մեջ եղած հավատքը, հույսը, սերը, հաստատությունը Քրիստոս Հիսուսի վրա, իմացի սա հոգևոր դաշտում օտար կրակ է։ Եթե դուք հիշում եք Ղուկաս ավետարանի մեջ 22-րդ գլխի 55-ից մինչև 57 խոսքերը, որ կարդաք, նույնը Հովհաննեսի ավետարանի 18 գլխի 18-19 խոսքերը, որ կարդաք, կտեսնեք, Պետրոսն եկավ մի տեղ, մի սրահ, որտեղ հավաքված էր в основном հավաքվել են կրոնավորները, կրոնականները, այդ ժամանակվա սադուկեցիներ, փարիսեցիներ, քահանայապետերը, որ այդ սրահի մեջ կրակ էին արել, Սուրբ Գիրքը տենց ասում։ Կարդացեք ուշադիր Ղուկաս ավետարան 22-րդ գլուխ 55-ից 57 խոսքերը միջև, նաև կարող եք տեսնել նույն գրվածը 18-րդ գլխի մեջ Հովանու ավետարանի 18-18-ի մեջ։ Կտեսնեք, որ Պետրոս եկավ այդ սրահը օտար կրակի կողքը, այնտեղ կրակ, Սուրբ Գիրքն ասում է, որ կրակ էին վառել եւ Պետրոսն եկավ ու տաքանում էր այդ կրակի կողքը։ Բայց ում հետ էր տաքանում։ Որ կրակի շուրջ էր տաքանում, Տիրոջ հակառակվողների, Տիրոջ հակառակորդների, նրանք այն մարդիկ էին, որ կես գիշերին հավաքվել էին Տիրոջը դատելու համար, Տիրոջը մեղադրում էին նրանք։ Հիմա Պետրոսը եկավ այն մարդկանց շուրջ, եւ ինչ եղավ, եւ իհարկե սա խոսքը ասված էր արդեն, որ Պետրոս ակաղաղ դեր 3 անգամ չկանցած, ինձ կուրանաս։ Իհարկե սա պետք էր որ կատարվի, որտեղ Տերն էր ասա այդ բանը, որ պետք է լինի դա։ Բայց միտքը ինչ եմ ուզում ասեմ, Պետրոսը հավաքվեց մի տեղ տաքանար, որը դա օտար կրակ է։ Պետրոսը տաքանում էր այն մարդկանց շուրջ,
Այն կրակի շուրջ, գիտես, Աստվածաշունչը Եփեսացիների 6-րդ գլխի մեջ ասում է վերցրեք հավատքի վահանը, որ կարողանաք հանգցնել սատանայի կրակոտ նետերը։ Գիտես, սատանան էլ ունի կրակ, բայց այդ նետերը քեզ հանգցնելու համար են։ Եվ որ սատանան իր նետերը ուղարկում է, սա էլ է կրակ։ Նա ուղարկում է, որ հանգցնի ձեր հավատքը, հույսը, սերը, հաստատությունը Հիսուս Քրիստոսի մեջ։ Դրա համար ասում է վերցրեք հավատքի վահանը։ Մի ուրիշ համարում Պետրոսի թղթերի մեջ գրած է դուք նրան հակառակ կացեք հաստատուն հավատքով։ 5-րդ գլխի մեջ ասա գրված առաջի Պետրոսի 7-ից 8 խոսքերը որ կարդակ 9 խոսքերը կտես վերցրեք ասում է հավատքի վահանը։ Հիմա հաստատուն հավատքով մի ուրիշ տեղ ասում է հակառակ կացեք նրան։ Հնազանդվեք ասուն, հակառակվեք սատանային նա ձեզից կփախչի Հակոբոս 4:7։ Հիմա մեզանից ամեն մեկը պետք է հասկանա, որ սատանան ուղարկում է ունի կրակ։ Նրան նետերը կրակոտ նետեր են, բայց նրան նետերը հանգցում են քո հավատքի դեմ են, քո հույսի, քո սիրո, քո հաստատության դեմ են, որ դու ընտրել ես հավատաս ու հետևես Աստծո որդուն Հիսուս Քրիստոսին։ Բայց դու հաստատուն եղիր, վերցրու հավատքի վահանը։ Բայց ինչ է նշանակում հիմա իրական ճշմարիտ կրակը։ Ես սա ասում եմ, որ դուք փորձեք անալիզ ունենաք ձեր կյանքում։ Սա ասում եմ, որ դուք հաստատություն ունենաք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խոսքի մեջ։ Ճշմարիտ կրակը, Մովսեսն ասում է, տեսնում էր կրակը, որ վառվում էր մորենին, բայց չէր սպառվում, չէր մոխրանում, չէր այրվում։ Ահա, Աստծո կենթանի կրակը, որ կմկրտի մեզ Սուրբ Հոգով ու կրակով։ Ահա այն կրակը, որ քո մեջ, այն մարդկանց հետ, որ դու կշփվես, այն ինչի հետ, ում հետ, որ դու քո առօրյան, քո օրը անցկացնում ես, առաջինը մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ, նրա Սուրբ Հոգու հետ հաղորդակցության մեջ, նրա ճշմարտության խոսքի մեջ հաղորդակցության մեջ։ Ահա այն ում հետ, որ դու անցկացնում ես, այն ինչի հետ, որ դու քո օրը անցկացնում ես, ում հետ եւ ինչի հետ։ Ինչի հետ ի նկատի ունեմ, որ դու քո շփումը այն քո աշխատանքի վայրում բաներ կան, որ մենք շփում ունենք, մենք ուշադիր պետք է լինենք։ Հեռախոս ինձ համար ինչ է։ Հիմա ես չեմ ուզենա, որ դա հանգցնի իմ մեջ կրակը, բայց այն ինչ, որ ես առնչվում եմ, այն մարդկանց հետ, որ ես առնչվում եմ, այն իրավիճակների հետ, որ ես առնչվում եմ, եթե իմ մեջ վառվում է իմ հավատքը, իմ հույսը, այդ շփումից, այդ հանդիպումից, իմ աղոթքի կյանքից, իմ երկրպագությունից, ես դա շարունակում եմ անել, որտեվ իմ Տիրոջը դա հաճելի է։ Սա Աստծո կրակն է, նա վառում է, բայց չի այրում ինձ, նա չի սպառում ինձ։ Ես չեմ մոխրանում, Հիսուս Քրիստոսը արկայծող պատրույգը չի հանգցնում։ Ահա սա ճշմարտությունը, վերջի վերջո ասում է ամեն մեկի գործը կրակը կփորձի։ Առաջի Կորինթացիների 3-րդ գլուխ 11 խոսքից սկսած ասում է ոչ ոք չի կարող ուրիշ հիմք դնել, քան դրված այս հիմքը, որ Հիսուս Քրիստոսն է։ Եվ եթե մեկ այս հիմքի վրա է կառուցում ու ասում է ինչով, փայտով, եղեգով, չգիտեմ, խոտով, ինչով է կառուցում, թանկարժեք քարերով, ամեն մեկի գործը Սուրբ Գիրքն ասում է կրակը կփորձի։ Եվ նաև մեր Աստված լափող կրակ է։ Իրապես մեր Աստված, Եբրայեցիների թուղթն ասում մեր Աստված լափող կրակ է, այրող, մաշեցնող կրակ է, բայց մաշում է այն ամեն ինչը միգուցե շատերը կառուցում են, հիմքը ճիշտ է Քրիստոսն է, բայց կառուցում են, գիտես ինչով, եղեգով ու փայտով, դրանք համար առաջի բաներն են, որ կրակը կայրի։ Իսկ դրա համար ստուգեք ձեզ, խնդրում եմ ձեզ։ Սատանան արձակում է կրակող նետեր, գիտես, հին դարերում, չգիտեմ, երբ որ նետերով էին կռիվ անում, զինվորները իրանց այդ ծանր էր այդ աղեղները, որ կրակը, որ կապում էին, որ կրակով խփեն, նա դալնի բոյի համար չէր ավելի շատ, կռիվի համար չէր, նրանք ասնավնոյ էդի անում էին, այդ ստրատեգիան ես մի փոքր շատ չէ, բայց փորձել եմ սովորեմ այդ ստրատեգիան, այն որ ասում է изучил это вопрос, հիմա ասնավնոյ օգտագործում են այդ կրակոտ նետերը մարդկանց մեջ պանիկա առաջացնելու համար, որպեսզի մարդիկ ընկնեն մեծ վախի ու պանիկայի մեջ ու շեղելու համար մարդկանց, որպեսզի միջև իրանք տանիքները, կրիշները, այսինքն խոտից էր կամ եղեգից էր դռները կամ որտեղ որ պարիսպները փայտից էին արել, նրանք շատ շուտ այրվում էին։ Դրա համար օգտագործում էին այս նետերը, որպեսզի վառվող նետերը, որպեսզի այրեն, ժողովրդին գցեն պանիկայի մեջ։ Միջև սա զբաղված են ոնց հանգցնենք կրակը, ոնց ինձ անենք, որպեսզի կարողանար զորք առաջ գար ու գրավել տվյալ քաղաքը կամ բերդա քաղաքը։
Դրա համար ասնավնոյ բոլորը շատերը փորձել են կառուցել իրանց բերդաքաղաքները քարերով։ Հիմա Տերը օրհնի ձեզ, որպեսզի մենք կարողանանք հասկանալ այս միտքը, ըմբռնել այս միտքը, որ Սատանան ունի կրակ, բայց նրա կրակը ուղղված է քո հավատքի, քո հույսի, քո սիրո, քո հաստատության դեմ։ Խնդրում եմ ձեզ, վերցրեք հավատքի վահանը, վերցրեք ինքներդ ու որոշում կասեք Աստծո խոսքով հակառակ կենալ սատանային։ Ես այսօրվա պես հիշում եմ 2018 թիվն էր։ Տիրոջ հետ ժամանակ անցկացնելուց մի բացատրություն, որ իմ սրտին շատ դիպուկ է կպե։ Ես իրիկվա ժամներ արդեն, երեկոյան ժամներ, որ այն սպիրալ լամպուշկաներ կային, ասես որ վառվում էին, ու դրա շուրջը այնքան մոծակ էր հավաքվում։ Գիշերվա կես գիշերներ։ Ու Տերը իմ սրտի մեջ մի կարևոր խորհուրդ ա դրել, որ կուզենամ ձեզ այդ նորից բաժնեկից լինել։ Լույսը մթության մեջ այդ լույսը հենց վառվավ մի քանի րոպե հետո այս մոծակները սկսան հավաքվել։ Հիմա Տերը այդ խորհուրդը ինձ բացատրել է, շատ դիպուկ սրտիս մեջ մնացել է դա։ Տղա ջան, երբ որ մթության մեջ լույս է վառվում, դու չես կարող իրան ծածկես։ Մեր Տերը շատ պարզ ձևով խոսել է մեզ այդ իր խոսքի միջոցով ու ասում է, որ դուք եք այդ լույսը։ Դուք եք աղ ու լույս։ Հիմա եթե լույսը վառած չես կարող մտցնես սեղանի տակը նրան, մեր Տերը բացատրում է, որ պետք է ունես մի բարձր տեղ, որ ամեն մտնող տեսնի ու լուսավորի այդ տարածքը։ Հիմա Տիրոջ ժողովուրդը, որ վառվում է, որտեղ կյանքի լույսը այդ մեր Քրիստոսն է, երբ որ կյանքի լույսը գալիս է մեր սրտի, մեր կյանքի մեջ, մենք էլ ենք դառնում լույս այս աշխարհում։ Այն լույսը, որ մեր մեջ վառվում է, սա Քրիստոսն է, սա կյանքի լույսն է, Հիսուսն է, մեր Աստվածն է, փառք նրան։ Հիմա երբ որ այդ մթության, այդ խավարի մեջ այդ լույսը վառվում էր, մոծակները դրա շուրջ սկսում էին պտտվել։ Ու Տերը ինձ մի բացատրություն ա տվել։ Ոչ թե մտածի ոնց լույսը թաքցնես, որ մոծակները չհավաքվեն, այլ քո զադաչան, իմ գործողությունը պետք է լինի այրվեմ, վառվեմ, լցվեմ Տիրոջ կրակով։ Այդ մոծակները վախենում էին մոտիկ գային լամպին եւ հեռավորություն էին պահում։ Որ մի մոծակը, որ փորձում էր մոտ գալ այդ լամպին, տեղում այրվում էր, վառվում էր, մեր Աստված մաշեցնող, այրող կրակը։ Ասում ես, երբ որ դու լցված ես Աստծո հոգու կրակով, երբ որ դու իրապես վառվում ես, բայց չես այրվում, չես մոխրանում, սա Աստծո կրակն է, փորձեն մոտենանել, իրանք կվառվեն։ Որ փորձում են Եղիային մոտենալ, դա թագավորած գիրքն է, 4-րդ թագավորած առաջի գլուխն է, գրված, երբ որ Եղիային փորձում էին մոտիկ անային, 50-ապետը, որ գալիս էր զորքերով, որ պետք է բռնեին Եղիային, կրակը իջնում էր ու նրանց լափում էր։ Իհարկե, ես հիմա չեմ ասում մենք կրակ իջեցնենք, բայց այդ կրակը մեր հետ է։ Այն ով մեր մեջ է, Սուրբ Հոգին, որ մեր ավելի մեծ է, քան այս աշխարհում եղողը։ Խնդրում եմ ձեզ, զորացեք Քրիստոսով եւ նրա զորության կարով։ Մի վախեցեք լինել լույս, բայց լցվեք Սուրբ Հոգով եւ նրա կրակով, լցվեք, որ վառվեք, բայց չայրվեք։ Ահա սա է Աստծո հոգու կրակը, ահա սա է Աստծո կրակը, որ մեզ վառում է, բայց չի մոխրացնում, չի այրում։ Օր-օրի ավելի զորանում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսով, փառք նրան։ Օրհնյալին մեր Տիրոջ անունը, եւ եթե անմաքուր մի բան էլ փորձի ձեզ մոտիկանա, թող վառվի Աստծո Սուրբ Հոգու զորությամբ, Աստծո Սուրբ Հոգու կրակով, թող դրանք այրվեն ու վառվեն։ Ես խնդրում եմ քեզ, իմ սիրելի քույր ու աղբեր, սա համ ապաշխարության խոսքեր են, սա համ հորդորի խոսքեր են, համ մեզ զորացնող խոսքեր են, որ եթե մենք ունենք մի կապ, մի չար ընկերակցություն, որ ապականում է մեր վարքերը, մեզ հարկավոր է դրա համար դրան կանգնել Տիրոջ առաջ եւ ասել Տեր, ների ինձ, որ ես տրտմեցրել եմ քեզ Սուրբ Հոգի։ Մի տրտմեցրեք Սուրբ Գիրքն ասում Աստծո Սուրբ Հոգուն, որ փրկության օրը կնքվեցիք Եփեսացիների գլխի մեջ ագրա 4 գլխի։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ շատ պարզ, եթե մի հարաբերություն կա, եթե մի կապ կա մարդկանց հետ, որը տրտմեցնում է իմ Աստծո Հոգուն, ես դա կկտրեմ։ Ես թույլ չեմ տա շարունակվի դա։ Եթե իմ Տերը տրտմում է այդ հարաբերությունից, եթե ես մի ընկերուհուս հետ, միգուցե շատերը կարող է իրաց ծնողների հետ, ամեն օր բամբասանքի է ու բամբասանքով լցված խոսակցությունն է, ես լավ կլինի դրան դեմ լինեմ։ Եթե ես մի կապ ունեմ, մի տղայի հետ, մի boyfriend ունեմ, որի հետ ես ոչ մաքուր հարաբերության մեջ եմ, խնդրում եմ քեզ, սիրելի քույր, վերադարձիր Քրիստոսին ապաշխարությունով։ Սիրելի եղբայր, վերադարձիր Քրիստոսին ապաշխարությունով եւ մի տրտմեցրեք Աստծո Սուրբ Հոգին, որով կնքվեցինք մեր փրկության օրը։ Ապաշխարեք, այսօր կա այդ հնարավորությունը Տիրոջից, կա այսօր այդ շանսը, այդ կանչը Տիրոջից։
ետ դառնանք դեպի Տիրոջը, հարթեցնենք, ուղղենք մեր սրտի շավիղներն ու ճանապարհները Տիրոջ առաջ։ Մեր Տերը գալիս է պատրաստված ճանապարհներով։ Եկեք պատրաստենք ապաշխարությունով, խոստովանությունով եւ այն սրբություններով, որ մեր Տիրոջից բացված է մեզ, Տիրոջ Սուրբ Հոգու օգնությամբ։ Մոտենանք Աստծուն եւ նա կմոտենա մեզ։ Տերը օրհնի ձեզ, Տերը զորացնի ձեզ, հաստատի ձեզ իր ճշմարտության խոսքով։ Օրհնյալ լինի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունը։ Մնացեք Տիրոջ խաղաղության մեջ։